Orası içerisi için hazır. Yara içli ama vurgun eğer hazır. Vahit ama tazı titiş kan. Gazır bağlı hep sah gortsile bana. Vons karam yasına gortsile bana linç sinun ara vons hep sinum oren zemere galisa. Ses daim hep sah iç kan. Vons giren bağlı hep sah paylı men. Çişte zemere mikiş turda ben tahmin edemez şadem sinum. Oren dara ki bahsi lari morateli. Dara kaş kafa inça. Չնայած լավ է, որ բերեցի, հիմա կարամ այսպես լույսերը անջատեմ միացնեմ, բայց մի քիչ նորմալ չի էլի, որ շկաֆի մեջ լույս եմ դրել, լավ է, ես դնեք էստեղ, դե էլ մնացածին կասեմ, որ շկաֆը շպրտել է, որ չմտածեր հանկարծ տանստակ ինչ-որ բան ունեմ. Որո՞նք այդ սոված հաստերը պետք է ուտելու բան լինի։ Հացի կտոր պետք է լինի ստե։ Ուրա։ Ուրա լավ էլի հաց չկա, հիմա նորից պետք է այս ատերը քանդեմ, որ գնամ ՍԲ-ի խանութից հաց առնեմ, արա յախք։ Բարև բոլորին, դուք գտնում եք ՍԲ TV-ի ալիքում, հիմա կասեք ինչի էր ծապ տալիս իմ երեկվա կատարած աշխատանքի համար եմ ծապ տալիս, որովհետև երեկ ինձ թվում է հիշում եք ինչքան գործ են կարել, բայց այսօր մի երկու հատ բան եմ արել, օրինակ որոշել եմ, որ պետքա բանալին դնենք էստեղ, հա լավ, մի հատ նախ հաց վերցնենք ուտենք, հա ինչ ասում, բանալին որոշել եմ էլ այսօրվանից դնեմ էստեղ, ճիշտ ասած ուզում էի պատին կախի, բայց փոշմանեցի, որպեսզի ամեն անգամ դարակից չվերցնեմ, այստեղ կդնեմ, այսինքն դուրս կգամ, լույսը կմիացնեմ, նստեմ մեքենան ու գնամ, այսինքն օրինակ այստեղի գործիքներից էլ կարելի է դնել դարակի վրա, չնայած ինձ թվում է, որ հանկարծ դե ինչ-որ բան դնեմ, կգան գողանան, ես չի դարակից չեն կարա վերցնեն, բայց դե դարակը գոնը ձենը հանում էլի, հանկարծ որ ուզենան գան գողանան կլսեմ, հա նախ եկեք մի հատ մեքենայի տակն էլ նայեմ, որովհետև մի քանի անգամ է տեղ են գնում, տակը խփում է, բանման եղած չլինի, լստեն նայեք ձմեռային պագրիշկեքին, շատ լավ է, ինչ-որ խնդիրներ չեմ տեսնում, ժողովուրդ ընդհանրապես ես ձմեռվա հետ կապված ոչ մի բան չեմ տեսնում մեր գյուղում, որովհետև անընդհատ արև է ու ինձ վաբշե դա դուր չի գալիս, նորմալ ձյուն չի գալիս, որ գնանք ձնագնդի խաղանք, բան են վերևում սահանա քշենք, դահուկ քշենք, չգիտեմ ժողովուրդ, բայց լավ ինչ է ասում, ես էս ամեն ինչը ձեզ ասում էի, որ ձեր ուշադրությունը շեղեմ, ու դուք տեսնեմ նկատում եք թե չէ, որ ես էստեղ փոփոխություն եմ արել, ուսով եմ այդքան շատ չի զգացվում, որ ստեղ ներքև իջնելու համար տեղ կա, սա ժամանակավոր այսինքն լյուկ եմ դրել, ինչը վերաբերում է ներքևին, ներքևում ոչ մի բան չեմ փոխել, մենակ այս ծաղիկն է, որ բերել եմ աճեցրել էստեղ, ինչ է էլի ուզում ասի, հա, էստեղ նախորդ սերիայի մոռացանք գրքերը նայենք, այս գիրքը ըհն, նայենք տենանք ինչ կա մեջը, հնարավոր է հետաքրքիր բան լինի, նկար 1, նկար 2, այս նկարը առաջինը ոնց որ մեր գյուղը լինի, բայց ահավո շատ ատաները, այս մյուս էջում ինչեր են, նույն լեռնա ուղղակի ինչ-որ հրաբուխով բան, ես ինչ սունդուկա, վեշնել տարինակ բաներ են, սյո մնացած էջերում էլ բան չկա, ես ինչ տարինակ էր, տարինակ նկարներ են ժողովուրդ, որ ոչ մի բան չհասկացա, լավ սա ինձ թվում է նորից դնենք իրա տեղը, որ հետո էլի պետք կա կգանք էստեից վերցնենք, երևի ինչ-որ կարևոր բան է էլի, որ թողել են էստեղ, չգիտեմ, լավ ժողովուրդ, բարձրանանք վերև ու վերջ, ես այսօր ոչ մի անելու բան չունեմ ես, որովհետև
Ձմեռը, բայց նորմալ ձյուն էլ չի եկել։ Ու տենց դե ժողովուրդ անիմաս չեմ ուզում ձգձգեմ, չմոռանաք դնել լայքեր ու բաժանորդագրվել, այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, ստեսություն։ Երբ վանիցա չեք դեմ եմ տենակ ինչ կատարվում, մի հատ նայեք տենակ ինչ կատարվում ես երիգրում։ Էլի շաղվեց արա կապեր էր դար չի բրում է, էսա, ես որ տեղա տանում էցի, ես ինչ տեղա, ես ինչա, խնձորա, թե մանդարինա, ես ինչա։ Լավ, տենակ ինչ կատարվում դերսում։ Ես ինչ չէր են առաջ, ույմ ասկանում ես ովքեր են։ Սող նույն ձևի են, առա, ես ինչ չէր է խոսում, առա, լեմյատ կենտրոնանակ տերակ ինչ է խոսում։ Ես չեմ ասկանում, պարոն Մանդարինը չի պատրաստում էդ հավերը գողացողի հարցերը լուծի։ Ինչ ա պատրաստում անի, հոգնեցի արդեն ստեղ մնալով։ Հակարս չմտածես, հեսա պարոն Մանդարինը մի բան անելու ա, թե չէ երկու ամիսը ստեղ ենք։ Ուրեմն լսեք, կարճ ասած չգիտեմ ով այդ հավերին գողացել, հիմա դրանց պատճառով ես չեմ կարում ձու խմեմ, որ նորմալ իմ ձայնը դզվի, դրա համար մենք վաղվանից հարձակում ենք այդ Հողաշեն գյուղի վրա։ Այո, բայց ինչի է Հողաշեն։ Որովհետև մոտակայքում գտնվող գյուղը Հողաշենն է, հենց որ հաստա դրանք են արել։ Ես էլ եմ տենց մտածում, էպես որ շատ ավա։ Այո, արձակվում եք նրանց հարցերը լուծեք։ Դե պատրաստվեք։ Ոս հարասը գժվել են։ Այ ես է, լավ աստուգեցի արա, մի ամիսը ոչ մի բա չեմ ստուգը վարա։ Ես ինչ էր, լսում ես ինչ ասում։ Ասում է գալիս են այդ Հողաշեն գյուղը ծրիվ տան, արա դրանք լրիվ է գժվել։ Այդ ովքեր էին, բայց արա այդ ինչ էր, արա Մանդարին, արա չեմ ասկանում։ Արա բայց ինչ էր էդի, պետք է շտապեց Սմբը, ինչ է դրան ասենք։ Հապես ցուրտա, ես չեմ կարած սարը ջրով ասնեմ։ Լավ է, չեմ ասի, լավ։ Արա թե ինձ ով էր ասում տունը սենց տեղ սարքեմ։ Լսի տես ինչ ես անում, գրում ես Սմբային կաչում ու մերում ստե, դավայ թապով։ Ասում եմ արագացրու, սենց ես դրում ացի, գնա, դավայ, արագացրու, շատ եմ սպասելու, գնա, դավայ։ Արա այդ պատու հանով չեմ ասում, աղացի ես դրով, նա աղացի, գնա, Սմբային կաչի, գնա, շատ պետք ա սպասեմ, նայի հա, էլ քեզ ձուկ չեմ տանում, արագացրու, այդ տենց ուրիշ բան։ Այսօրվա վիդեոն վաբշե անհետաքրքիր պրծավ, երկու րոպե բան ցույց տվեցի ու սյո։ Էն ով էր, էն ինչ անցավ։ Սվեզմայի կատուն, հա։ Ինչ ա եղե։ Արե սրան ինչ ա բերել ստե։ Ե հել էլը կռավաթիցս արա։ Ս ինչ ա ուզում ասած լնի։ Լավ է, սրան տանեմ Վեցմայի մոտ, համ էլ կակրած մեկա պարապ եմ, անելու բան չկա։ Արի արա, ինչ ա ուզում ես կատուն ինձանից, չեմ հասկանում։ Մի անգամ էլ էր եկել, ինչ-որ բան էր պատահել, ով Վեցմային բան չի եղե։ Կամ էլ թազա ձև է, էլի ուզումա կանչի կատվին ա ուղարկում։ Չգիտեմ, գնեմ հարցնեմ։ Այս ինչ արա, սրա տունն էլ պետք է ջրի մեջով անցնեմ, արա այս էլ ցուրտ արա, սառն է ջուրը։ Ա վայ, արա այս ինչ սառն է, վայ, այս կատուն կարողանալու ա գա։ Վեցմայ, այս կատու տեկել ա իր հետևիցս, ինչ ա եղե։ Ուշադիր լսի Սմը, կարճ ասած, Մանդարին անունով ինչ-որ մի հատ մարդ իրա սորքին հավաքելու է վաղը ու հարձակվի գյուղի վրա, հասկանում ես։ Ու դա ինչ ա նշանակում։ Էդ նշանակում ա, որ վաղը
սրիվ է տալու, հասկացար։ Ոնց թե,